Ոչ բոլոր բորսաներն են հավասար, դրանք տարբեր են մի շարք եղանակներով։ Օրինակ, ոչ բոլոր բորսաներն են սպասարկում նույն առևտրային զույգերին։ Որոշ բորսաներ խիստ կարգավորված են, մյուսները ընդհանրապես չեն կարգավորվում։ Որոշները նոր են, մյուսները ունեն երկար տարիների պատմություն և բարձր հեղինակություն։ Սրանք բոլորը պետք է հաշվի առնել, երբ ընտրում եք, թե որ բորսայից օգտվել։ Անհարմար կլինի անցնել բորսայում գրանցվելու ամբողջ գործընթացը և ապա հայտնաբերել, որ այն չի աշխատում ձեր բանկի հետ կամ որ այն չունի առևտրային զույգը, որը դուք կցանկանայիք փոխանակել։ Բայց հիշեք, որ դրանք կպահեն ձեր գումարները, քանի որ դուք իրենց կայքերում դրամական միջոցներ ունեք պահած։ Այսինքն կա ռիսկ, որ կկորցնեք ձեր գումարը, եթե բորսան հակերները կոտրեն կամ նույնիսկ ավելի վատ, եթե նրանք որոշեն գողանալ ձեզանից։ Դժբախտաբար նման շատ դեպքեր են պատահում և արդյունքում մարդիկ շատ գումարներ են կորցնում։ Ահա թե ինչու է այդքան կարևոր, որ օգտվեք հեղինակություն ունեցող բորսաներից։ Ահա նաև թե ինչու դուք երբեք չպետք է ձեր կրիպտոարժույթը երկարաժամկետ կուտակեք մի բորսայում, այս խորհուրդներին չհետևելով ձեզ համար խնդիրներ կստեղծեք։ Լավագույն տարբերակն այն է, որ բորսայում փոխանակում կատարելուց հետո կրիպտոարժույթը տեղափոխեք ձեր դրամապանակ։ Ավելի մեծ անվտանգություն ապահովելու համար օգտագործեք ապարատային դրամապանակ, ինչպես օրինակ այն, որի հղումը կարող եք գտնել այս տեսանյութի նկարագրությունում։